Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ Այսօր մեր դիտակետում հետ պատերազմական Հայաստանն է, նոր խնդիրներով ու մարտահրավերներով, մարդկային ճակատագրերով, ոչ վաղանցյալի, ծանր հուշերով և սպասելիքներով։ Պաշտոնական տվյալների համաձայն 2020 թվականի 44-օրյա պատերազմում հայկական կողմն ունեցել է 3812 զոհ, 3736 զինծառայող և 76 քաղաքացիական անձ։ Գտնվելու վայրն անհայտ անձանց թիվը 217 է։ Կյանքը պատերազմից առաջ և հետոյի բաժանվեց այն ընտանիքների համար, որոնց հարազատները Բաքվի բանտերում հայտնվեցին և ռազմագերիներ դարձան։ Նրանցից մեկն էլ Շիրակի մարզի Ազատ անկյուղի բնակիչ Մել Սամբարդարյանն էր։ Ագրարային համալսարանի ուսանողը կամավոր էր մեկնել ռազմաճակատ, մարտական առաջադրանքներ կատարել, իսկ զինադադարից հետո գերեվարվել։ Բաքվի բանտում անցկացրած ծանր օրերը տղան ընթերցանությամբ է լցրել, համաշխարհային գրականություն կարդացել, հետո մոր հետ գրված նամակներում նաև ընթերցած գրքերն է քննարկել։ Մելսը 4 ամիս առաջ է տուն վերադարձել, իրենց գյուղի 6 ռազմագերիներից միայն մեկն է հիմա մնացել Բաքվում։ Պաշտոնական տվյալներով ադրբեջանական բանտերում դեռ պահվում է 44-օրյա պատերազմի ընթացքում և հետո գերեվարված մոտ 4 տասնյակ հայ։ Առաջարկում ենք դիտել Կալայի պատրաստած տեսանյութը։ Չկարողացանք դուրս գալ այդ շրջափակումից ու գնացինք, արդեն տարան մեզ ուղեկցեցին Ադրբեջան։ 25-ամյա Մել Սամբարդարյանը երիտասարդ տարիքում արդեն տեսել է արցախյան քարոռիա և 44-օրյա պատերազմների սարսափները, ծանր է տարել մարտական ընկերների կորուստը և մոտ 1 տարի գերության մեջ մնացել թշնամու հողում։ Հայրենի գյուղ Ազատանում քայլերը նրան դարձյալ պանտեոն են տանում, զոհված տղաների մոտ, հիշում է, խնկարկում ու մտորում։ Ես միշտ հող, հայրենիք, տունը ամբողջացրել եմ, որովհետև տունը այդ հայրենիքը հենց սամանից է սկսվել։ Մելսի եղբայրը սպա է, 44-օրյա պատերազմի օրերին նա իր պարտքը համարեց լինել եղբոր կողքին։ Սեպտեմբերի 30-ին արդեն գումար տակում էր, ճրականում մասնակցել է մարտական գործողությունների։ 2020-ի նոյեմբերի 9-ի հայտարարության ստորագրումից հետո մարտական հեշտապահություն էր իրականացնում Խծաբեշտ և Հին Թաղեր գյուղերի շրջակայքում։ Ասում է տեղանքում ռադիոկապ չկար, նշանառության տակ են եղել ու չեն կարողացել դուրս գալ ծուղակից։ Դեկտեմբերին Մելսը մարտական ընկերների հետ գերեվարվում ու տեղափոխվում է Բաքվի բանտ։ Անորոշության ու սպասումի օրերը ծանր էին գերեվարված 62 շիրակցիների ու նրանց հարազատների համար, ովքեր չէին դադարեցնում բողոքի ակցիաները։ Այդ ընթացքում Մելսը դատավարությունների մեջ էր, անընդհատ ադրբեջանցի փաստաբաններ էին փոխվում, որոնց հետ նա առանձնապես շփում էր չուներ։ 6 տարվա ազատազրկման են դատապարտել ինձի իմ ընկերներիս։ Հա, դե որպես տերորիստ, բայց այդ հոդվածը հետո հանվել է։ Մելսն իր հանգստությունը եկեղեցում է գտնում, շնորհակալություն հայտնում Աստծուն, Բաքվի բանտում անընդհատ աղոթել է, անգամ Աստվածաշունչ ընթերցել։ Ինձի Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը Աստվածաշունչ էր բերել հայերեն գրված, ամենուր կարդացել եմ ու Աստծու պատվիրանները, Աստծու խոսքը միշտ սրտումս ունեցել եմ ու գիտեցել եմ, որ մի օր լսելու է, դուրը բացվելու է։ Մելսը Հայաստան վերադարձավ անցած տարի հոկտեմբերի 19-ին, գերեվարվելուց 18 ամիս հետո, իր բանտախցի 5 տղաներից միայն իրեն վերադարձրին։ Բարով եք եկել, տվեք։ 30 հոգի տղաներ դեռ այնտեղ են, 32-ս արդեն հետ են գեկել։ Ես կյանքի չեմ է կտրվեք, արելի ասել, ուղագի մի որոշ ժամանակ է դու, եպ որ արդեն ինտեգրվեցի անձավ որոշ ժամանակ, իշխոր ավմեն ինչը մի հատ բադի երազեղներ, որ անձավ ու մորացվա։ Մայրը ասում է, անել-անելի վիճակում հույսի նշույլ էին որդու նամակները։ Սկզբում ասում էին, թե կարող է իրենք չեն գրել, բայց ես ծերագիրը անմիջապես ճանաչեցի։ Այս մի նամակն էլ վերջին նամակը պիտի լիներ, հետ մի քանի օր հետո պիտի գրենք, բայց տղաս եկավ, դադարք մնաց, լավ եղավ, Աստված տա ոչ մի մայրս նամակը չվերցնի ձեռքին, ես թող տա։ Մելսը խղճի հետ հաշտ է, հայրենիքի կանչով նորից պատրաստ է զենք վերցնել և սիմվորական համազգեստ կրել։ Կարինե Կազարովը, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5 Պլյուս։
Զավակին կրկելու, նրա ներկայությունը վայելելու բերկրանքից պատերազմը զրկեց հազարավոր ծնողների։ Վանաձորցի Վահե Մելիքսեթյանը դպրոցն ավարտել էր ոսկե մեդալով և ընդունվել Երևանի բժշկական համալսարանի տեղագիտության բաժինը։ Հասցրել էր բազմաթիվ ծրագրեր իրականացնել, բայց և շատ ծրագրեր էլ կիսատ թողեց պատերազմը։ Վահեն զոհվել է հոկտեմբերի 8-ին Քաշաթաղի շրջանում։ Վահեի անավարտ երազանքներին այսօր թևեր ու թռիչք են տալիս նրա հարազատները, ընկերները, այսօր արդեն իր անունը կրող դպրոցը։ Դիտեք Վանաձորի ՄԻԿ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Բժշկական ծառայության լեյտենանտ Վահե Մելիքսեթյանը 30 տարեկան էր, երբ անցավ զինվորական ծառայության։ Մինչ այդ սովորում էր դասավանդում և զբաղվում հասարակական ակտիվ գործունեությամբ։ Ինքը ուզում էր աշխարհը փոխել իր ձևով, իր չափով, բնականին ինքը չէր կարող ամբողջը փոխել, գոնե իր բաժին երկինքը ուզում էր փոխել։ Մասնագիտությամբ դեղագործ Վահեն ցանկանում էր Հայաստանում զարգացնել կլինիկական դեղագիտությունը, սակայն ճակատագիրը այլ որոշում էր կայացրել։ 2020 թվականի հոկտեմբերի 8-ին մարտական գործողությունների ժամանակ բազմաթիվ կյանքեր փրկելու ընթացքում ընդհատվեց նրա կյանքի ու մտքի թռիչքը։ Վահեի հետ բոլոր լուսավոր տղաների համար ափսոսում եմ։ Ափսոսում եմ, ինչու, որ նրանք ասելիք ունեին, նրանք անելիք ունեին, նրանք դասեր ունեին տալու եկող սերունդներին։ Վահեի մայրը հայոց լեզու և գրականություն է ուսուցանում, արդեն իր որդու հերոսացած բժշկի անունը կրող դպրոցում։ Փոքրիկ Վահեներին փոխանցում է հայրենասիրություն ու նվիրում։ Ապրել, ապրել, այնպես ապրել, որ սուրբողը երբեք չզգա քո արելով ծանրությունը։ Այսինքն դու հայրենի հողի վրա ոչ թե պետք է բեր լինես, այլ ինքդ պիտի հայրիկի մի բերը գրես քո ուսերին։ Վանաձորի թիվ 28 հիմնական դպրոցը 7 շրջանավարտ է կորցրել 44-օրյա պատերազմում։ Բոլորին հիշում են, նրանց անուններով դասասենյակներ են անվանակոչել դպրոցում։ Դպրոցն էլ Վահե Մելիքսեթյանի անունն է կրում։ Հաշվի առնելով Վահեի անցած ճանապարհը, նրա գիտական աշխատությունները, նաև մեր մեդալակիր սան լինելու հանգամանքը, որոշեցինք, որ պետք է անվանակոչենք Վահե Մելիքսեթյանի անունով։ Վահեն շատ ծրագրեր ուներ, նրա կիսատ թողած գործը շարունակում են հարազատները։ Ավագ եղբոր կողմից բացվել է Վահե Մելիքսեթյանի անվան բարեգործական հիմնադրամ, որը դպրոցի գերազանց առաջադիմությամբ աշակերտներին կրթաթոշակ է տրամադրում։ Մեծ ոգևորություն է առաջ բերել դպրոցում։ Դուք տեսնեք, ինչ մեծ ալիք է սովորելու հանդեպ։ Հիմնադրամի նպատակներից մեկն էլ կլինիկական դեղագիտությունը Հայաստանում ավելի բարձր մակարդակի հասցնելն է։ Սա Վահեի ամենամեծ երազանքն էր, որի իրագործմանը ձեռնամուխ են եղել նրա հարազատներն ու մեր օրյա սերունդը։ Չկոտրվելու մի ճանապարհ կա միայն, որ նրանց կիսատ գործերը շարունակենք, նրանց երազանքներին մարմին տանք։ Միայն մի բան եմ ուզում, որ էլ պատերազմ չլինի, խաղաղություն լինի։ Մարինա Անդրեասյան, Արմեն Հարությունյան, Ռեգիոն 5+։ Ինչ տեղ ունեցավ մարդկանց հետ, ովքեր հայրենի Արցախում կորցրեցին տունը և ստիպված եղան տեղափոխվել Հայաստան։ 44-օրյա պատերազմի ընթացքում և դրանից հետո Արմավիրի մարզ տեղափոխվեցին շատ արցախցի ընտանիքներ։ Դրանք հիմնականում ապաստանեցին գյուղական համայնքներում, մանկապարտեզներում, անհատների կողմից տրամադրված բնակարաններում, իսկ քաղաքներում, հյուրանոցներում և հյուրատներում։ Զբաղեցրած տարածքներն անվճար էին տրամադրվել ընտանիքներին։ Այդ ընթացքում բարերարների և տարբեր կազմակերպությունների կողմից նրանք ստանում էին սնունդ, հագուստ և անհրաժեշտ այլ իրեր։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը նրանց տրամադրեց նաև միանվագ նպաստներ, որը կթեթևացներ տեղահանվածների բեռը, բայց դա երկար չտևեց։ Ավելի ուշ արցախցիներից շատերը հասկացան, որ այլևս վերադառնալու տեղ չունեն, կորցրել են տունը, գյուղը, հիմա նաև հույսը։ Այժմ նրանք ստիպված են սեփական ուժերով և միջոցներով լուծել իրենց կացարանի խնդիրը, գտնել ապրուստի միջոցը։ Օրինակ Դավթյանների 16 հոգանոց ընտանիքը զրկված է ապրելու տարական պայմաններից, կացարանը, որտեղ ժամանակավոր բնակություն են հաստատել, երկար զբաղեցնել չեն կարող։ Հայաստանի Հանրապետության կառավարությունից սպասելիք չունեն վերադառնալու տեղ ևս։
Նույն ճակատագրով տասնյակ արցախցի ընտանիքներ են ապրում Արմավիրի մարզի Արշալույս, Աղավնատուն, Հայթախ գյուղերում, Մեծամոր քաղաքում։ Արմավիրի մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության բաժնի պետի պաշտոնակատար Գայանե Հարությունյանից տեղեկանում ենք, որ բացի հումանիտար օգնությունից մարզպետարանն իզորու չէ նրանց այլ օգնություն տրամադրել։ Առաջարկում ենք դիտել Արմավիրի այլ հեռուստաընկերության մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Հաղթական ադարել։ Միշտ լացում, ազմադրում եմ տորուս գիրեզ մանությում, ես որտև տարել թուրկերի մեջի։ 16 անձից բաղկացած Մանվելի ընտանիքը 2020 թվականի սեպտեմբերի 28-ին Հադրութից տեղափոխվեց Հայաստան։ Ընտանիքը 11 անչափահաս երեխաների հետ ժամանակավոր ապաստան գտավ Արշալույս գյուղում։ Բազմանդամ ընտանիքը այսօր գոյատևում է ամուսինների կենսաթոշակով, որդու հաշմանդամության թոշակով և երեխաների նպաստով, բայց հաճախ գումարը չի բավականացնում երեխաներին կերակրելու համար։ Էտում եմ սա գյուղը ճանաչում են, էլ 8000 դրամ։ Էտում եմ Ասման մալը ճակես բոլում եմ շումես, տալիս է եմ գստանում եմ տանում տալիս ես։ Անուշիկ Դավթյանը ընտանիքի մայրը ասելիք շատ ունի, միևնույն ժամանակ խոսել չի ցանկանում։ Դժվարությունները հունից հանել են տիկնոջը, առողջական խնդիրներ, կոմունալ ծախսեր, անորոշություն, այս ամենից արդեն հոգնել է։ Դուքլոր եք դուրս եկել, դուքլոր, ոչ մի բան մեզ չունեինք, մենակ ես երեխեքն եմ փրկել, բայց տեսում ա պետք ես ապրելը, ես ապրել չի, սատկելը։ Սկզբում Անուշիկը Հայաստան է եկել իր հետ բերելով աղջկան 5 երեխաներով, մահացած որդու 2 երեխաներին և վիրավոր որդու կնոջը 4 երեխաների հետ։ Ավելի ուշ ընտանիքին են միացել պատերազմում հաշմանդամ դարձած տղան և ամուսինը, սկզբում ապաստան են գտել Արշալույս գյուղի մանկապարտեզում։ 9 ամիս անց մանկապարտեզում բնակվող արցախցիներին զգուշացրել են ազատել տարածքը։ Մամբել Դավթյանի ընտանիքին ժամանակավոր կացարանով ապահովել է Նազիկ Ամիրյանը։ Տիկին Անուշիկը շատ զայրացած է, ասում է անտարբերությունը սահման ունի, պետական հոգացության կարիք ունեն։ Գոնես քրփեցը օգնեց եմ, 5 տեղա, 4 տեղա, մահացած տղուս երեխեքը հանրակացարանում, տեղեր չունեմ որ բերեմ, ես ինչու ինձ մորին օգնեմ։ 31-ամյա Նադեժդա Դավթյանը, ով ավելի լավատես է և մտածում է Հայաստանում բնակություն հաստատելու մասին, տուն գնելու նպատակով փորձել է վարկ վերցնել, պատասխանը նրան զարմացրել է։ Զանգեցի, ասում է ձեր հասցենք ասես, ասում ես Ղարաբաղից եմ, ասում է չէ, Ղարաբաղցին էլ չի, ասում դու գտնում եք Ադրբեջանի կազմի մեջ, ասում հայերենի մենք մարդ չենք էլ։ Այնուամենայնիվ Նադեժդան հույսը չի կորցնում, ամուսինը կաշխատի, ինքն էլ կօգնի, սեփական անկյունը կստեղծեն հենց Արշալույս գյուղում։ Դավթյանների ընտանիքը ընդամենը 1 ցանկություն ունի՝ կարգավիճակ ստանալ։ Որպես փախստական, փախստականի կարգավիճակ դեռ չունեն, պարզապես վերաբնակեցված են։ Պատերազմի օրերին և դրանից անմիջապես հետո Արմավիրի մարզ տեղափոխվեց 6500 արցախցի։ Մի մասը, ովքեր հնարավորություն կամ վերադառնալու տեղ ունեին, վերադարձան Արցախ։ Այս պահին Արմավիրի մարզում շարունակում են բնակվել 1694 արցախցի, որոնց խոսքով ոչ գնալու տեղ ունեն, ոչ կարգավիճակ։ Մեծամոր քաղաքի հյուրանոցում բնակություն հաստատած 33 ընտանիքների ճակատագիրը նույնպես անորոշ է։ Միայն պարզ է, որ շուտով ստիպված են լինելու ազատել հյուրանոցը։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+։ Անդառնալի կորուստների զատ Սյունիքում այլ խնդիրներ առաջ եկան։ Սահմանը երկար է Ադրբեջանի հետ։ Տարածաշրջանային խաղացողների ուշադրության կենտրոնում հայտնվեց Հայաստանի հարավը։ Այս ամենին գումարվեցին չափազանցված, երբեմն աղավաղված տեղեկությունները Սյունիքի մարզից։ Հետևանքները շատ չուշացան։ Մինչև 2020 թվականը Սյունիքում զարգանում էր զբոսաշրջությունը, բացվել էին տասնյակ հյուրանոցներ, հյուրատներ, տարբեր ոլորտներում զարգանում էին ենթակառուցվածքները։ Կորիսը հավակնում էր դառնալ զբոսաշրջային կենտրոն, սակայն սկզբում համավարակը, այնուհետև պատերազմը փոխեց ամեն ինչ։ Սյունիքը պատերազմից հետո ինչ տեղ ունեցավ այնտեղ, կպատմեն Կորիսի մամուլի ակումբի մեր գործընկերները։ Գորիսում զբոսաշրջությունը դարձել էր բնակչության զբաղվածության ապահովման միջոցներից մեկը, սակայն համավարակի, ապա նաև Արցախյան պատերազմի պատճառով զբոսաշրջության ոլորտում ճգնաժամ սկսվեց։ Շատ հաճախ Սյունիքի մասին լուրերը չափազանցված են։ Հայաստանցիները ավելի են վախենում, պետք է ասեմ, որտեղ հեքիաթներ են շրջում Երևանում,
եթե ճիշտ բացատրվի, այդ վախը գոնե մերոնց մեջ չպիտի լինի։ Իրազեկման աստիճանը պետք է բարձրացնել եւ հատկապես մեր քաղաքացիների մոտ, որովհետեւ երբեմն ես իրենց փոխարեն ամաչում եմ, երբ որ մեկը ինձ ասում է, որ Գորիս գալու Տաթև գալու ճանապարհին ես Ադրբեջանի դրոշ չեմ տեսել ու ասում եմ քարտեզը ուսումնասիրեք, մի քիչ լավ ճանաչեք ձեր հայրենիքը, գոնե քարտեզի մակարդակով։ Զբոսաշրջիկների թիվը պարբերաբար նվազել է։ Հյուրանոցները հյուրընկալում են հիմնականում այն մարդկանց, ովքեր աշխատանքային այցով գործողվել են Գորիս։ Ես շատ հաճախ եմ լինում, որովհետև բնությունը, տուրիստական վայրերը շատ է դուր գալիս, բայց ներկա պահին ես գտնվում եմ աշխատանքային այցով եւ հիմա համատեղում եմ տուրիզմի աշխատանքի իրար հետ։ 2021 թվականի դեկտեմբերին հյուրանոցները կառավարության կողմից ստացել են աջակցություն Արցախից տեղահանվածներին ընդունելու եւ գրած վնասների համար։ 2022 թվականի հունվարի 19-ին կառավարությունը որոշել է լրացուցիչ օժանդակություն տրամադրել Սյունիքի հյուրանոցներին։ Այդ օժանդակության չափը կազմում է 175 միլիոն դրամ, սակայն հյուրանոցների սեփականատերերը նշում են, որ տեղյակ չեն այդ գումարից։ Արդյոք դա դեռ պետք է ստանան կամ իրենց հասնում է թե ոչ։ Իհարկե պետությունը ինչ որ ծրագրեր ունի, մենք էլ ենք ստացել այդ օժանդակությունը։ Պատերազմից հետո տուր օպերատորները եւս վերանայել են ուղերձները, մասամբ դուրս թողնելով այս տարածաշրջանը։ Մինչև վիրուսը հետաքրքիր պատվերներ կան ամբողջ Գորիսում։ Իմ հաշվակով դրանից առաջվա վիրուսի առաջվա տարին մի 200,000 մարդ է եկել Գորիս։ Զբոսաշրջության զարգացման խթանման գործում հյուրանոցների սեփականատերերը կառավարությանը առաջարկում են մշակել նոր մեխանիզմներ։ Սոցփաթեթները, որոնք որ տրամադրվում են մեր հայրենակիցներին, ունենան օրինակ հատուկ ուղղվածություն, որ դրանք հնարավոր է օգտագործել օրինակ Սյունիքի մարզում։ 2020 թվականի մարտին զբոսաշրջությամբ հետաքրքրված մարդկանց նախաձեռնությամբ հիմնադրվել է Գորիսի զբոսաշրջային ձեռնարկությունների միություն հասարակական կազմակերպություն, նպատակ ունենալով կոնսոլիդացնել համայնքի զբոսաշրջային ոլորտի ձեռնարկությունները։ Կազմակերպում ենք խորհրդատվություններ, հանդիպումներ, որոնց արդյունքում քննարկվում են մարզի հոգսերը եւ ինչ պայմաններ են պետք, որպեսզի զբոսաշրջիկը այլ ավելի շահագրգռված լինի գալ Սյունիք։ Չնայած ստեղծված իրավիճակին զբոսաշրջության զարգացման հնարավորություններն այնուամենայնիվ չեն նվազում։ Այս տարվա պատվերները հուսադրող են, որովհետև համեմատ անցած տարվան ավելի շատ են։ Հեղինե Մինասյան, Նորայ Դանիելյան, Ռեգիոն 5+։ Պատերազմի թողած վերքերը որքան էլ անդառնալի են, հույսը շարունակում է ապրեցնել։ Պատերազմում որդի կորցրածին մեծ ուժ է պետք կրկին մայրանալու։ Բայց 100-ից ավելի կանայք գտել են այդ ուժը եւ որոշել մայրանալ կրկին։ Պետությունն էլ որոշել է աջակցել։ Նրանց համար հանվում են մինչ այդ եղած սահմանափակումները՝ տարիքային, անզավակ լինելու հանգամանք, քաղաքացիական կացության ակտերի գրանցման մատյաններում հաշվառված լինելու պայման։ Մանրամասները Ամեկ Պլյուսի տեսանյութում։ Վժիշկ, որ ասել, դուք բալիկ եք սպասում, նենց անսովոր է, որ ոչ գիտեի ուրախանայ, ոչ գիտեի տխրեի, չգիտեմ սենց, նենց սպասելի զգացողություններ։ Երկու ամիս առաջ նորածին Մարիայի ճիչը կոտրեց Հովակիմյանների տան լռությունը։ Մարիայի գլխավերևում ժպտում է 19-ամյա եղբայրը, որի կյանքն ընդհատվեց 44-օրյա պատերազմում։ Երևի էլ էր Աստծո պարքե, որ մենք մի քիչ կարացանք, իսկ մենք ինչ չտանենք։ 41-ամյա կինն առանց արցունքի չի կարող պատմել հերոսացած որդու մասին։ Կարող է ժամերով ներկայացնել 20 տարին այդպես էլ չբոլորած որդուն, նրա նախասիրությունները, սիրած աղջկան։ Ալան հիմա հաճախ է մտածում որդու ընկերուհու ու նաև այն աղջիկների մասին, որոնց սիրելիներն այդպես էլ չվերադարձան։ Պատերազմը շատ ջահելների սիրտ կոտրեց, շատ, շատ երիտասարդ աղջիկներ իրոք սпасելով մնացին։ Մարիան Ալայի երկրորդ դուստրն է, ավակն արդեն ուսանողուհի է։ Ալան ասում է, փոքրիկի ծնունդից հետո բոլորը շտապում են տուն։ Անկեղծանում է, երբորդու զոհվելուց ամիսներ անց հարազատներն ասում էին, թե չպետք է կոտրվի ու նորից մայրանա, զարմանում էր։ Ասում էի, այ, այս մարդիկ ինչ բան են, էլի խոսում, ես ցավը մեր մեջ մեզ ինչ են ասում։ Հիմա արդեն համոզվել է, դստեր չպլանավորված ծնունդը կորստյան ցավը փոքրինչ թեթևացնողներ։
44 օրյա պատերազմում որդեգորույս 100-ից ավելի զույգեր կյանքի կարևոր որոշում են կայացրել։ Որդեգորույս 28 կին այս պահին հաշվառված է որպես հղի։ Բժշկուհի Տաթևիկ Կիրակոսյանի խոսքով յուրատեսակ զգացողությամբ է աշխատում այդ պացիենտների հետ։ Հաշվի առնելով եւ ստրեսային գործոնը եւ տարիքային գործոնը, զինվորների ծնողների հետ աշխատելը ինձ համար կրկնակի մեծ պատասխանատվություն է։ 2021 թվականի հունվարին կառավարության օրենսդրական միակտում փոփոխություն կատարվեց։ Ըստ նոր որոշման, պատերազմում զավակ կորցրած ծնողները համարվում են անվճար կամ արտոնյալ պայմաններով վերարտադրողականության օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ բժշկական սպասարկման շահառուներ։ Ծածկված է ֆինանսապես, ինչպես դեղորայքային բոլոր ծախսերը, անալիզները, վիրահատությունները եւ ինքը արտամարմնային բեղմնավորման պրոցեդուրան։ Այս տարի պետական օգնության հավելյալ փաթեթ ընդունվեց։ Բոլոր կանայք չեն, որ ի վիճակ են 50 տարեկանում գրել հղություն։ Սուրոգատ մայրերի են դիմում, բայց դա շատ թանկ ուրեմն ծառայություն է, եւ այս ծառայությունն էլ նույնպես ուրեմն ֆինանսապես ուրեմն ծածկույթի տակ էլ նել պետք պատվերի եւ դոնորական ծվաբջիջի։ Պատերազմում զավակ կորցրած ծնողներն, ովքեր երեխա ունենալու ցանկությամբ դիմել են պատկաբերության կենտրոն, մեծամասամբ մարզերից են։ Լուսինե Ենգոյանը Սևանից է։ Դժվար է մի քիչ, այս որոշումը կայացնել շատ դժվար։ Ընդհանուր հայտարարի ենք եկել, որ պիտի շարունակենք։ Մի քանի ամսից լույս աշխարհ կգա Ջաբրայելում հերոսացած Գևորգ Բաբայանի քույրը, որին կմեծացնեն եղբոր մասին պատմություններով։ Լուսինեն վստահ է, նորածինը ապրելու ուժ կտա ընտանիքին։ Այդպես են մտածում նաև երեխա ունենալու որոշում կայացրած որդեգորույս բոլոր ծնողները։ Հայկ Մագոյան, Հովհանես Կարապետյան, Ռեգիոն 5+։ Ներկայացվածն ընդհանրապես փոքրիկ դրվագներ էին Հայաստանից, որն անցավ ծանր փորձություններով եւ շարունակում է անցնել։ Մարդկային պատմությունները առաջիկա թողարկումներում էլ կլինեն մեր ուշադրության առանցքում։ Իսկ այսօր նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ առայժմ։